Տարադրամի 24/7 փոխարկում Fast Bank-ում. Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը ուղիղ եթերում, բարև ձեզ։ Վերջին շրջանում քաղաքացիական պայմանագիրը գրեթե ամեն օր վարչության նիստեր է գումարում, մյուս կողմից տեսնում ենք, որ որոշ անձինք կուսակցությունից հեռանում են, իսկ որոշների էլ կուսակցությունն ինքն է հեռացնում իր շարքերից։ Հիմա էլ առաջին լրատվականը տեղեկություններ ունի, որ դեկտեմբերին կուսակցությունը մեծ համաժողովի է պատրաստվում։ Ինչ է տեղի ունենում քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներսում, այս եւ այլ հարցերի շուրջ կզրուցենք ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Լուսինե Բադալյանի հետ։ Տիկին Բադալյան, բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Տիկին Բադալյան, նախ այս օրերին գիտեմ, որ կուսակցությունում թեժ նախապատրաստական աշխատանքներ են տեղի ունենում, կբացեք փակագծերը մասնավորապես ինչ է տեղի ունենում, ինչ օրակարգով է դեկտեմբերի 15-ին պատրաստվում, ընդհանրապես ինչ օրակարգ է դեկտեմբերին պատրաստվում կուսակցությունը քննարկել, և ընդհանրապես արշալույսները խաղաղ են արդյոք քաղաքացիական պայմանագրում, թե ոչ։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար, և հետաքրքիր է, որ ամեն անգամ, ամեն իրադարձություն կազմակերպելիս միևնույն է, այս հարցը արձարծվում է և քննարկվում է, որ արշալույսները խաղաղ չեն, քաղաքացիական պայմանագիրը ճաքեր է տալիս, այսպես կուսակցությունը դուրս են գալիս, կամ դուք եք հեռացում ձեր շարքից, բայց սա բնականոն գործընթաց է, հետաքրքիր է, որ էլի մեկնաբանություններում որևիցե մեկը չի հիշում, որ համաժողովը հերթականն է, ոչ թե այսպես անսպասելի կամ արտահերթ համաժողով է գումարվել, մենք պարտադիր տարին մեկ ունենում ենք համաժողով, որոշ իրադարձությունների պայմաններում դրանք դառնում են տարին երկու անգամ, եթե կա շատ կարևոր քննարկելու բան, բայց տարին մեկը մեր կուսակցական, հա, օրակարգում անպայման նշված է, և հիմա ուղղակի եղել է դեկտեմբերի 16-ը, օրը հենց այդպես է նշվել, որովհետև ուրբաթ է ուղղակի, ուրբաթ շաբաթ օրերի մամլը գրում է, որ կուսակցությունը մասերի է բաժանվել, թեժն այնտեղ նիստերն անցնում համայնքապետերին կամ ավականուն, հատկապես այն ավականուն, որ ընդդիմություն է, կոնկրետ հանձնարարականներ են տրվում, Նիկոլ Փաշինյանն ինքն է որոշակի դժգոհություններ հայտնում աշխատանքներից, այ ինչ է կատարվում։ Տեսեք, ինչպես նշեցի, շատ վաղուց է մամուլը այդպես գրում, այսինքն պարբերաբար այդ թեմաները արձարծվում են, և սա նորություն չէ, բայց ինչ վերաբերում է վարչության նիստերին կամ կուսակցական նիստերին, դրանք էլ են պարբերական, այսինքն ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ յուրաքանչյուր երեք շաբթի քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչությունը գումարում է նիստեր, յուրաքանչյուր երեք շաբթի, և դա նորություն չէ, և յուրաքանչյուր 5 շաբթի մենք ունենում ենք նաև նախաձեռնողի նիստեր, որպեսզի բոլոր կուսակցական ականները, եթե մենք քաղաքական թիմի անդամները, այսինքն նկատի ունեմ խմբակցությունը, կառավարության կուսակցական անդամները, եթե մենք ունենք հնարավորություն ավելի հաճախ իրար հետ բաներ քննարկելու, ապա պարզապես կուսակցության անդամները շատ մեծ հնարավորություններ եւ ժամանակի ծանրաբեռնվածության սղության պատճառով են, այսինքն չընտրել ինտրիգներ, բնականոն աշխատանք է, չկա, դրանք նորություն չեն, դրանք կուսակցաշինական աշխատանք է, կուսակցաշինական աշխատանք ներեն բոլորին լսելու եւ ընդհանուր առմամբ բոլոր խնդիրները միտեղ հավաքագրելու, որովհետեւ կան բաներ, որոնք մենք կարող ենք բաց թողնել, բայց կուսակցական մեկ անդամ, ասենք որևիցե մարզից, այդ մարզի այնպիսի հարց կարող է բարձրացնել, որ մեր ուշադրությունից բրիպել է, եւ սրանք շատ բնականոն գործընթացներ են, որոնք գնում են։ Ինչ վերաբերում է քաղաքացիական կուսակցության անդամներից, շարքերից անդամներ հեռացնելու, ապա շատ խիստ է դրված կուսակցականների վարքագծի հարցը, եւ ես կարծում եմ, որ այդտեղ ոչ մի վատ բան չկա, եւ դա շատ դրական քողիներ քո պետք է դիտարկել, որովհետեւ եթե կուսակցական լինելը դա մեծ պատասխանատվություն է, իսկ եթե դու որոշել ես դառնաս որևէ կուսակցության անդամ, ապա դու կրում ես քեզ վրա շատ մեծ պատասխանատվություն, և կարծում ես դրա անդամների մեծ մասը հենց այդ մեծ պատասխանատվությամբ է անդամագրվել։ Ես ընդհանուր առմամբ երևի այսպես գրքային կամ իդեալական տարբերակն եմ ասում, բայց դրան պետք է հասնել անպայման, որովհետև կուսակցական լինելը մեծ պատասխանատվություն է, եթե մենք քաղաքականապես այնքան հասուն հասարակություն չենք եղել, որպեսզի միշտ պատկերացնենք, որ կուսակցության անդամ լինելը այդ երկրի ամբողջ բեռը, ամբողջ պատասխանատվությունը, սխալները նաև,
կիսելն է եւ բոլորը միշտ տարիներ շարունակ պատկերացրել են որ պիտի լինես կուսակցության անդամ որպեսի որևիցե հաջողություն ստանաս եթե ունենաս եթե այդ կուսակցությունը ստանձնել է երկրի իշխանությունը բայց դա բնավ այդպես չէ եւ հետեւաբար մի քանի իրադարձությունների բախվելով կուսակցությունը ինքը հասկացավ որ պիտի շատ ավելի լուրջ մոտենա շատ ավելի խիստ պիտի հետևի այն բոլոր կանոններին որոնք գրված են եւ այն բոլոր նպատակներին, որ իր առջեւ դրված է եւ եթե կարիք կա, այո, մարդիկ պիտի վերափոխվեն, մարդիկ պիտի վերանայեն իրենց վարքագիծը, իսկ եթե դա չեն կարող, պիտի գնան։ Նշեցիք, որ այդ նիստերին էլ վարչապետին հարցեր են ուղղում կամ վարչապետն է հարցեր ուղում, մենք տեսանք վերջին ասուլիսը, որը ձևաչափի առումով որոշակի փոփոխություն էր գրել, վարչապետի ասուլիսի մասին եմ ուզում խոսենք, 9 ժամ տևեց, բայց ոչ թե տևողության մասին է հարցը, այլ օրինակ թե ինչու այսպես վարչապետը որոշեց հրաժարվել լրագրողների հետ հանդիպումից, ընդունելով քաղաքացիների հարց ու պատասխանի այս ձևաչափը, ինչ է տեղի ունենում եւ դուք որքանով եք ճիշտ համարում դա, իդեպ նաեւ նշվում էր, որ այնքան խնդիրներ ունի Հայաստանը, որ վարչապետը 9 ժամ չպետք է ունենար այդքան ծավալուն հարցերի արձագանքելու եւ պատասխանելու համար։ Ես պակաս կարևոր չեմ համարում իրականում քաղաքացիների հարցերին ուղիղ պատասխանելու եւ ուղիղ հարց տալու հնարավորությունը մնացած բոլոր գործերից, որովհետեւ այնուամենայնիվ համակարգը աշխատում է եւ վարչապետը ինքը միայնակ չպիտի զբաղվի բոլոր հարցերով, չնայած այնպես էր դասավորվել, որ մեծ հաշվով վարչապետ Նիկոլ Փաշինյանը շատ բոլորի հետ հավասար աշխատում է, քաղաքապետի հետ, քաղաքապետ նախարար չէ, այստեղ վստահելու հարց չկա բնավ, բայց իրավիճակը վերահսկողության ներքո պայելու, որովհետև իսկապես շատ են խնդիրները եւ այդ խնդիրները շատ ծանր են։ Այն խնդիրները, որոնք մեր առջև ծառացած են, բայց ընդհանուր առմամբ համակարգը ինքը գործում է եւ ամեն մարդ իր աշխատանքով զբաղվում է եւ վարչապետը կարող է իրեն թույլ տալ ժամանակ առ ժամանակ, դրանք էլ այդքան հաճախ կրկնվող երևույթներ չեն, ամբողջապես հասարակության հետ, հա, իր հարց ու պատասխանը ձևավորելու համար եւ դա շատ կարեւոր է։ Ինչ վերաբերում է լրագրողներին, չընդգրկելու եւ չներառելու այս հարցերում, կարծում եմ այս մասին արդեն այնքան շատ ենք խոսել եւ ցավոք սրտի մենք հասցրել ենք բոլորս արցանագրել, թերևս շատերը բարձրաձայն, որոշ մարդ իր մասը իր հոգու խորքում գոնե դրանում վստահ է, որ լրագրողները, այն ակտիվ լրագրողները, որոնք անընդհատ փորձում են լինել, հա, ուշադրության կենտրոնում, իրենց իրական առաքելությունը մի քիչ թերի են կատարում մեղմ ասած, այսինքն այդ միջնորդը հասարակության եւ իշխանությունների միջև միջնորդի այդ դերը թերի են կատարում։ Վարչապետը հրաժարվում է միջնորդից։ Ես չեմ կարծում, որ վարչապետը հրաժարվում է միջնորդից, միևնույն է վարչապետը լրագրող լինելով շատ կարեւորում է եւ շատ մեծ նշանակություն է տալիս, բայց եթե կան երկրում խնդիրներ, որոնք հասարակությունը ուզում է հասցնել վարչապետին, բայց լրագրողների միջոցով դա մինչև այսօր դեռ չի հասել, համ այնդեպս մենք չենք կարող ասել, որ լրագրողները բացառությամբ մի քանի լրագրողների, բացառությամբ շատ սեղմ թվող լրատվականների, որոնք իսկապես խնդիրներ են բարձրացնում եւ մենք էլ հետեւում ենք, չէ՞, բացի իշխանական падգամավոր օրինակ լինելը, դու նաեւ Հայաստանի Հանրապետության քաղաքացի ես եւ շատ դեպքերում նաեւ հենց լրատվականներից տեսնում ես, որ կա խնդիր ու սկսում ես դրանով անպայման զբաղվել եւ լրագրողների կարիքը, լրագրողների իրական աշխատանքի, ոչ թե սկանդալ ստանալու, բամբասանքներ տարածելու, ինչ որ գերակշռում է մեր լրատվական դաշտում, ցավոք շարունակում է գերակշռել եւ սա թերևս այլընտրանք չունեցող տարբերակ է ուղիղ հասարակության հետ կապը պահպանելու։ Քանի որ լրատվությունից ենք խոսում եւ դուք վերջին շրջանում կամ վերջին ամիսներին հետևողականորեն բարձրացնում էիք ընդհանրապես ռուսական հեռուստաալիքների հայկական մուլտիպլեքսում ներգրավվածությունը բացառելու կամ դա կանխելու խնդիրը, մենք գիտենք, տեղեկություններ ունենք, որ ռուսական հեռուստաալիքները Հայաստանի տարածքում փակելու հարցով օրինակ լուրջ աշխատանք է կատարում բարձր տեխնոլոգիաների նախարարությունը, հետաքրքիր է ինչ է ձեզ հայտնի եւ այս հարցը
ինչ լուծում կստանա առաջիկայում, դուք որքանով եք ներգրաված, հաշվի առնելով, որ ձեզ ամենաշատն է մտահոգում այն, ինչ անում են հեռուստա ալիքները, ռուսական հեռուստա ալիքները, սևացնելով Հայաստանի իշխանություններին, երբեմն նաև բավականին կոշտ գնահատականներ տալով. Անկեղծ ասած, եւս մեկ անգամ ուզում եմ անդրադառնալ այս թեմային, ասելով, որ Հայաստանի Հանրապետության իշխանություններին սևացնելու խնդիր էստեղ չկա, այնպես չի, որ իշխանությունները վիրավորվել են եւ խնդիրներ են բարձրացնում, երբեմն հատկապես արտաքին քաղաքականության դիտանկյունից, երբ որ նայում ես երկրի իշխանությունը, ընկալվում է նույնությամբ, ինչ որ պետականությունը եւ պետությունը, եւ ի վերջո այդ իշխանությունը ժողովրդի ընտրածն է, հետևաբար նաև իշխանություն ներկայացնում է ժողովրդին, և բնականաբար, երբ որ դու վիրավորում ես իշխանություններին, դու ուղղակի պետության հեղինակության հետ ես խաղում, այստեղ այս տեսանկյունից է պետք նայել, թե չէ մեր իշխանությունները աշխարհի բոլոր վիրավորանքները բոլոր կողմերից կարծում են, որ դեռ գիտեք, որ լսել են, և մեծ նշանակություն դրան չեն տալիս, որովհետև մենք ունենք նպատակներ, և այդ նպատակները դեպի պիտի գնանք, և պիտի հասնենք այդ նպատակներին, և կարծում եմ, երբ որ այդ նպատակները տա աստված իրականություն դառնան, ապա հասարակությունն էլ, ամբողջ աշխարհն էլ իր վերաբերմունքը իհարկե շատ բաների նկատմամբ կփոխի, և հիմա նախարարության այդ գործընթացից հասած դրան, որ ինքս խնդիրը շատ հաճախ բարձրացնելով, ինքս ներգրավված չեմ այդ աշխատանքներում, և չի կարելի ասել, որ ամենից շատ ես եմ մտահոգված, ուղղակի ինձ է առիթ վիճակվել բարբերաբար այդ մասին խոսելու։ Հայաստանի դեմ հայ ժողովրդի դեմ քարոշչությունը որքանով կկանխվի, ինչ աշխատանքներ պիտի իրականացվեն հաստատ։ Ես չեմ կարծում, որ միայն այս քայլը կատարելով Հայաստանի և հայ ժողովրդի դեմ այդ քարոշչությունը կարելի է կանխել, բայց դրանով պետք է անպայման վերաբերմունք ցույց տալ, որ այն ինչ որ արվում է, դա առնվազն տգեղ է, ասես։ Այսինքն խնդիր չի դրված այդ ալիքների մեր մուլտիպլեքսից հեռացնելու։ Ես բացարձակ դա նկատի չունեի, որ խնդիր չի դրված, որովհետև նախորդ անգամ էլ մենք խոսեցինք, ինչու հարցը ամբողջապես չի փակվում, որովհետև միայն հանրային մուլտիպլեքսից հանելով միևնույն է գոյություն ունի ինտերնետ, գոյություն ունեն կաբելային ալիքներ, և այդ ոլորտի վրա էական մեծ ազդեցություն մենք ունենալ չենք կարող բնականաբար, բայց հանրային մուլտիպլեքսի հարցը փակված չէ, ես կարծում որ արդեն մեր գերատեսչությունները, որտեղ միայն ԲՏԱ-նախարարությունը չի զբաղվում դրանով, ելի մի շարք կառույցներ զբաղվում են, հեռուստա ռադիո հանձնաժողովը և նրանք, ովքեր առնչվում են ոլորտի հետ զբաղվում են, և կարծում եմ արդեն ամփոփման փուլում են, մենք դեռ առիթ կունենանք այս մասին խոսելու։ Տիկին Բադալյան, գիտենք, որ հայ-ռուսական հարաբերությունները կամ Հայաստանի և Ռուսաստանի իշխանությունների հարաբերությունները բոլորովին էլ իրենց, այսպես ասած, լավ օրերը չեն ապրում, և գիտենք նաև բավականին այսպես դեմարշային քայլեր Հայաստանի իշխանությունների կողմից մերժելու ընդհանրապես ՀԱՊ, քնիստերը եւ այլն, հա, հիմա երեք ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը լրագրողների հետ ճեպազրույցում հայտարարեց, որ Նիկոլ Փաշինյանը կմասնակցի ԵԱՏՄ գագաթնաժողովին, քանի որ ստանձնել է դրա նախագահությունը, ինչպես է գնահատում, որ այսքան դեմարշներից, մերժումներից հետո հիմա վարչապետը որոշել է մասնակցել այս գագաթնաժողովին։ Ես կարծում եմ, որ մեր արտաքին քաղաքականության բլոկը այնքան ուժեղ է աշխատում, խոսքը ոչ միայն արտաքին գործերի նախարարության մասին է, այլ ընդհանուր առմամբ բոլոր նրանք, ովքեր որ արտաքին քաղաքականություն մշակելուն և այդ քաղաքականություն, մշակված քաղաքականությունը իրականացնելու մեջ ներգրավված են, բոլորը սկսած վարչապետից մինչև խորհրդարանական դիվանագիտությունը այնքան ուժեղ են աշխատում, որ սակայն սա հետ քայլ է դիտարկվում, Տիկին Բադալյան, դրա համար եմ ասում, որ այստեղ նույնիսկ մեկնաբանելու կարիք չկա, այսինքն եթե քաղաքական բլոկը ինքը որոշել է, որ սա ճիշտ քայլ է, ուրեմն հավատացնում եմ ձեզ, որ դրա համար ունի հիմնավոր պատճառներ և համարում է, որ իր առջև դրած նպատակների մեջ, նպատակին հասնելու մեջ, սա ևս մեկ ճանապարհ է
Եվս մեկ ոչ թե միակը, դրա համար առաջարկում եմ այն հետ քայլ չդիտարկել եւ ուղղակի հետեւել իրադարձությունների զարգացմանը։ Երեք ազգային ժողովի նախագահը հիշեպազրույցում մի քանի այսպես կարևոր հայտարարություններ է արել, որը բավականին տարանթերցման առիթ է տվել, մասնապես Սիմոնյանը հայտարարել է, թե Հայաստանը լիակատար ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ներառյալ Լեռնային Ղարաբաղը եւ նա նաեւ հայտարարել է, որ Լեռնային Ղարաբաղի հարց Հայաստանի Հանրապետությունում գոյություն չունի։ Նախ ուզում եմ իմանալ, իսկապես այդ հարցը այլևս գոյություն չունի, Տիկին Բադալյան, ինչ եք դուք կարծում, որովհետև օրեր առաջ արտաքին գործերի փոխնախարարն ասում էր, որ այդ հարցը քննարկվում է։ Հետաքրքիր է։ Նախ նորություն չկա պարոն Սիմոնյանի ասած այն արտահայտության մեջ, որ Հայաստանի Հանրապետությունը ամբողջությամբ ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, որևից է նորություն էստեղ։ Դրա մասին ըստեյության այո հայտարարել է նաև վարչապետը, բայց այստեղ բարբերաբար դրա մասին հայտարարվում է եւ բարբերաբար մենք խոսում ենք այն ակնկալիքների մասին, որ Ադրբեջանը շատ ուղիղ երբեք չի ասում, որ ճանաչում է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը թվերով։ Ուղիղ ասում է թվերով, այո, չի ասում։ Այո, թվերով չի ասում։ Եվ սա եւս քաղաքական, հա, ընդհանուր առմամբ բավականին լուրջ քայլ է, այնպես չի, որ մենք ասում ենք ինքը չի ասում, մենք պիտի նեղանանք եւ չասենք, որովհետեւ մեր վերջնական նպատակը երկու երկրների տարածքային ամբողջականությունը վերջնականապես ճանաչելն է, սահմանները դելիմիտացնելն ու դեմարկացնելն է եւ խաղաղության պայմանագիր կնքելն է։ Եվ ես բոլոր քայլերը գործուն չունի, Տիկին Բադալյան։ Ես այդ հարցին ուղակի չեմ պատասխանի, որովհետեւ կարծում եմ, որ այդ հարցի մասին շատ խոսել այս պահին չարժե։ Արցախայության վերադարձի օրակարգ կա թե ոչ։ Հետ վերադարձ։ Այո, հետ վերադարձի օրակարգ։ Գիտեք, մենք այս պահին դա էլ արդեն օրակարգում չէ, Տիկին Բադալյան։ Այս պահին մենք ունենք խնդիրներ, որոնք պիտի լուծենք, եւ երբեմն մեկ քայլ, մի քանի քայլ առաջ խնդիրների մասին ժամանակից շուտ խոսելը կամ բարձրաձայնելը խանգարում է բոլոր գործընթացներին, եւ ուղղակի այսպես բարեկամաբար խորհուրդ կտայի բոլորին, հատկապես բոլոր նրանց, ովքեր որ պղտոր ջրում ձուկ են որսում, բոլորին խորհուրդ կտայի, որ մի քիչ պետական շահը հաշվի առնելով երբեմն կան բաներ, որոնց վրա ուղղակի պետք չի դեռ կենտրոնանալ, ոչ թե պետք չի ընդհանրապես կենտրոնանալ, այլ գուցե հենց սա չի այդ պահը, որի ընթացքում մենք պիտի կենտրոնանանք մի շարք հարցերի եւ մի շարք արտահայտությունների վրա։ Այս պահին մեր առջև դրված խնդիրն է Արցախահայությանը տեղավորել, այնպես անել, որպեսզի իրենք ինտեգրվեն, հա, հասարակական կյանք, որպեսզի իրենք անպայման աշխատանք ունենան, որպեսզի մենք կարողանանք այս պահին իրենց հիմնական կենցաղային սոցիալական խնդիրները լուծել եւ այնպես անել, որպեսզի այդ մարդիկ իրենց զգան այստեղ ինչպես իրենց տանը։ Երբ որ կգա հաջորդ քայլերի ժամանակը, կարծում եմ, որ քաղաքական իշխանությունը անպայման այդ մասին կակնարկի, կբարձրաձայնի եւ առաջին անգամ չէ, որ դուք տեսնում եք, որ այդպես էլ լինում է։ Շատ ժամանակ մենք չենք պատասխան, մտածում եմ, որ մենք չունենք պատասխան, ոչ, դա չէ ժամանակը պատասխանելու այդ հարցերին։ Տիկին Բադալյան, գանք Ռոսել Խոզնաձորի հայտարարությանը, մենք հիշում ենք, որ ամիսներ առաջ այս նույն կառույցը փաստորեն Հայաստանի կատնամթերքի շուկայում էր խնդիրներ վերհանել, երկու ամիս առաջ էլ կոնյակի հետ կապված լրջագույն խնդիրներ առաջացան եւ մեր բեռնատարները 60 բեռնատար կոնյակով բարձված փաստորեն շաբաթներ շարունակ դարսի անցակետում էր։ Հիմա երեք այս նույն կառույցը հայտարարություն է տարածել, գիտենք, որ մեր գյուղ մթերքը օրեր շարունակ լարցի անցակետում կանգնած է, հիմա ասում է, որ բուսական արտադրանքի մատակարարման խախտումների աչքա։ Մենք գիտենք, որ լարսում խնդիրներ են առաջանում հատկապես այն ժամանակ, երբ լարվում են հայ-ռուսական հարաբերությունները, կարծեք թե տնտեսական խնդիրները, քաղաքական խնդիրները ուղղակի անդրադարձ են ունենում տնտեսական խնդիրների վրա։ Ընդհանրապես նախ ինչպես եք գնահատում այս իրավիճակը, փաստորեն մենք տեսանք երեք նաև Արայիկ Հարությունյանը, կառավարության աշխատակազմի ղեկավարը հայտարարեց, որ լարսի անցակետ փակելը մեր վրա չի ազդի, եթե Հայաստանի բիզնես նոր շուկաներ գտնի, ակնարկելով ռուսական կողմի նստեցյան։ Նայեք,
Սա այլ նոր խնդիր չի, չէ՞, պարբերաբար մեր առջև այս խնդիրը կանգնած է, երբեմն տեխնիկական պատճառներով, երբեմն քաղաքական պատճառներով, հա, լարսը ավելի հաճախ քաղաքական, տեխնիկական պատճառներ առաջանում են, երբ խնդիրներ են առաջանում քաղաքական գնի։ Հա, երբեմն կարող է լինել, որ հենց իսկապես տեխնիկական լինեն, բայց բոլորս էլ շատ լավ հասկանում ենք, բայց այստեղ էլի չկա նորություն, որովհետև միայն հայ-ռուսական հարաբերություններում չէ, ամբողջ աշխարհում քաղաքականությունն ու տնտեսությունը իրար հետ ոչ միայն փոխկապակցված են, այլ իրար մեջ միաձուլված են, եւ մենք պիտի հասկանանք, որ նաեւ երբեմն շատ երկրներ իրենց տնտեսական շահերից ելնելով մեզ կամ աջակցում են կամ չեն աջակցում, նույնիսկ այն ամենածայրահեղ ծանր պայմաններում, բնականաբար մենք տեսել ենք եւ համոզվել ենք, որ երբեմն նույնիսկ այսպես էմոցիոնալ այլ բան ցանկանալով, բայց տնտեսական այլ շահեր ունենալով որոշակի երկրների կամ թեկուզ մեր հակառակորդ երկրների հետ, շատ երկրների այդ թվում նաև մեր ռազմավարական դաշնակցի ընդրությունը եւ քայլերի հաջորդականության ընդրությունը կանգ է առել հենց տնտեսական շահի վրա, եւ դա նորմալ է, այսինքն այստեղ որևիցե աննորմալ բան չկա, երբ որ քաղաքականությունը ինքն է որոշում, թե ինչպիսի տնտեսական հաջողություններ կամ անհաջողություններ կունենաս դու կամ քո դիմացի երկիրը, այնպես որ այս ամենը փոխկապակցված է։ Ես ողջունում եմ Արայիկ Հարությունյանի այդ հայտարարությունը, որովհետև այնուամենայնիվ մենք շատ ամբողջ աշխարհով, ամբողջ երկրագնդով շատ պիտի, ինչպես ասեմ, ոգևորված լինենք, որպեսզի հայկական արտադրատեսակները սպառվեն, եւ նաեւ անկախ նրանից որ երկրում համապատասխանեն, օրինակ եվրոպական միության ես ձեզ հավատացնում եմ, որ ամեն ինչ արվում է, որպեսզի համապատասխանեցվի չափանիշներին, բավականին մեծ ռեսուրսներ է դրա համար ծախսվում, եւ կարծում եմ, որ մենք շատ մեծ հաջողությունների հասել ենք արդեն, եւ մի քիչ ժամանակավրեպ են արտահայտությունները, որոնք ձեր նշած կազմակերպությունների կողմից ժամանակ առ ժամանակ արվում են, այսինքն եթե այստեղ լուրջ փորձակնություն, փորձագիտական այսպես կարծիք արտահայտելու կարիք ունենան փորձագետները, ապա նրանք հաստատ համաձայն չեն լինի հայկական արտադրատեսակների հետ կապված նրանց գնահատականին, բայց այն, որ մենք ժողովուրդն էլ ունի անելիք հատկապես Փյուրքում, լինի դա Ռուսաստանի Դաշնությունում, թե աշխարհի մեկ այլ այսպես կետում, մենք պիտի այս շատ այլ ոգևորությամբ կարողանանք ձեռք բերել եւ ցույց տալ եւ նաեւ գովազդել հայկական ապրանքների ապրանքները, եւ կարողանանք նաեւ մեր շուրջ գտնվող մարդկանց համոզել, որ դրանք թե որակով չեն զիջում եւ թե նաեւ ունեն սպառման մեծ հնարավորություն, եւ այս մասով շատ օգնած կլինեմ բոլորը մեզ նաեւ հայկական նոր շուկաներ փնտրելու եւ գտնելու հարցում։ Փոքր քայլ է սա, որտեղ ես գիտեմ, որ կառավարությունը ինքը պիտի քայլեր ձեռնարկի, ինքը պիտի նոր շուկաներ գտնի, կառավարությունը դա անում է։ Տիկին Բադալյան, մեր ժամանակը մոտեցել է ավարտին, շատ կարճ եմ ուզում անդրադառնալ վերջին հարցին։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը երեկ անդրադարձավ խաղաղության պայմանագրին եւ նշեց, որ հնարավոր է առաջիկա 15 օրերի ընթացքում այդ պայմանագիրը կյանքի կոչվի, եթե Բաքուն քաղաքական կամք դրսեւորի։ Դուք ընդհանրապես լիահույս եք, որ այդքան մոտ է այդ պայմանագրի ստորագրումը, թե ոչ տարին վերջանում է, դուք հոստացել էիք, նկատել եմ, իշխանություն միջև տարեվերջ, կարճ խնդրեմ։ Խաղաղության պայմանագիրը մեր գեր նպատակն է, այն բխում է հայ ժողովրդի շահերից, Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներ եւ Հայաստանի Հանրապետության շահերից, եւ մենք դրան ձգտում ենք ու անում ենք հնարավոր ամեն ինչ, բոլորն են անում հնարավոր ամեն ինչ։ Ժամկետներ խուսափում եք նշել։ Ժամկետներ իհարկե խուսափում եմ, որովհետև միևնույն է, Ալեն Սիմոնյանը իր խոսքում շատ հստակ ասել է, եթե Բաքուն դրսևորի քաղաքական կամք, այդ եթեից կախված է։ Շնորհակալ եմ, Տիկին Բադալյան, հիշեցնեմ, որ առաջին լրատվականի տաղավարում զրուցում էինք ազգային ժողովի քաղաքացիական պայմանագրի խմբակցության պատգամավոր Լուսինե Բադալյանի հետ։